Ուրախ միկրոավտոբուսը Ախալցխեից Արցախ է ուղևորվում։ Հայ-վրացական սահմանը հատեցին ու մի պահ կանգ առան բոլորը։ Բավրայի արդիականացված մաքսակետով շատերն առաջին անգամ էին անցնում։ Այդտեղ շատ գեղեցիկ է, շատ հեշտ։ Այս սկզբում մենք ինձ էինք գնում, հերթ, բայց հիմա շատ գեղեցիկ, շատ լավ է։ Լավ է, շատ գեղեցիկ է, հոյակապ է, շատ լավ է, շատ սիրուն է քչին է։ Նոր անցակետի պաշտոնական բացման արարողությունն է։ Անցակետի աշխատակիցներն ու ծառայողներն էլ ամեն ինչ արել են, որ փոքր թերություն անգամ չգտնվի։ Երկրի ղեկավարն է գալու և Վրաստանի փողվարչապետը։ Մաքսակետի աշխատողներն ինչ չէին տեսել, Բավրայի հին մաքսատանը նորում տեսան և իրենց գործն է հեշտացել և սպասարկման ժամանակն է մի քանի անգամ կրճատվել։ Մաքսատան աշխատակիցները նախագահ Սարգսյանին զեկուցեցին, անցակետում գործող ժամանակակից չափանիշներին համապատասխանեցված մեկ կանգառ, մեկ պատուհան էլեկտրոնային համակարգը հնարավորություն է տալիս մեկ վայրում կենտրոնացնել սահմանային ծառայություն իրականացնող բոլոր կառույցների գործունեությունը և ապահովել տեղեկատվության սահուն փոխանակում, քանի որ բոլոր գերատեսչությունները գործում են մեկ հարկի տակ, մեկ պատուհանի սկզբունքը գործարկելով ավելի կհեշտացնենք թե բիզնեսի աշխատանքը, թե մեր երկիր այցելող զբոսաշրջիկների ավելնորդ դատարության չափը։ Մաքսատան աշխատակիցները ռապիսկան նոր սարքավորումներից են պատմում, ուղեբերների և մարդկանց ռենտգեն ժամանակակից սարքավորումներ, որոնք էլ ավելի պարզեցված են ցույց տալիս, թե սահմանը հատողն ինչ տարավ ու ինչ բերեց իր հետ։ Ժամանակակից սարքավորումներ են և մեզ հնարավորություն են տալիս զննումը կատարել մաքսիմալ որակյալ և, ինչպես արդեն նշեցի, մաքսանենգությունները բացառելով։ Բավրայի անցակետն առաջին ժամանակակից կառույցն է, որը նաև ուղղաթիռային հարթակ ունի։ Սահմանատուն արագ և սահուն կազմակերպելու նպատակով գործում է նաև մուտքի և ելքի համար նախատեսված 7 հական ուղի։ Յուրաքանչյուր ուղությամբ 2 բեռնատար, 4 մարդատար ավտոմեքենաների և 1 առանձնացված ուղի ոչ ստանդարտ բեռնափոխադրումների համար։ Նոր մաքսակետում չկան այդպիսի բան, դեպի Հայաստան մուտք գործող ունենք 4 ուղի, որ հանգիստ կարող են բեռնատարերը առանց որևէ հերթի անցնել կշռման պրոցեսը, փաստաթղթերի գործընթաց հավաքման ավարտել և ներգրավել ձևակերպման։ Անցակետում ներդրվել է նաև մաքսային ձևակերպումների իրականացման վայրի տեղորոշման նոր մեխանիզմ, ինչը թույլ է տալիս հայտարագիրը գրանցել օրինակ Արացյան մաքսատուն վարչությունում, սակայն հսկողական բոլոր գործողություններ իրականացնել Բավրայի մաքսային կետում։ Բավրայի ամբողջովին վերակառուցված սահմանային անցակետի բացումը Եվրամիություն Հայաստան համագործակցության հիանալի օրինակ է, ուղղված Հայաստանի հաղորդակցության բարելավմանը և երկրի առևտրի ու տնտեսական զարգացման աջակցությանը։ Վերազինված Բավրայի սահմանային անցակետ համապատասխանում է միջազգային չափորոշիչներին և նպատակ ունի հարմար պայմաններ տրամադրել գործարարների և քաղաքացիների համար։ Արդիական ենթակառուցվածքների ներդրումը դրական կանդրադառնա Վրաստանի, նաև երրորդ երկրների հետ Հայաստանի ապրանքաշրջանառության և ուղևորաշրջանառության ծավալների վրա։ Նոր հնարավորություններ կստեղծվեն դեպի Իրան և Իրանից դեպի Եվրոպական ու ԵԱՏՄ երկրներ, նաև Վրաստան տարածքի փոխադրումների համար։ Բոլոր այն ծրագրային ապահովումները, որոնք ծառայություններ են մատուցում մեր արտաքին տեսական գործունեության իրականացնողներին և ֆիզիկական անձանց, հասանելի կլինեին բոլոր մաքսակետերում։ Բավրայի մաքսակետի արդիականացումը կնպաստի նաև տեղի բնակչության կենսական համակարգի բարելավմանը։ Անցակետերի շահագործման արդյունքում ստեղծվել են մշտական աշխատատեղեր։ Անցակետի գազիֆիկացմանը զուգընթաց գազով ապահովեց նաև Շիրակի մարզի 6 համայնք։ Հայաստանի անցակետերի արդիականացումը շարունակվում է։ Շուտով միջազգային ստանդարտներին կհամապատասխանեցվի նաև Մեղրի մաքսակետը։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։